Գիրք Ելից, գլուխ 4. Աստված Մովսեսին զորություն է տալիս։ Եվ Մովսեսը պատասխանեց ու ասաց. բայց նրանք ինձ չեն հավատա, ոչ էլ կլսեն իմ ձայնին, որովհետև կասեն. Տերը քեզ չի երևացել։ Եվ Տերն ասաց նրան. այդ ի՞նչ է քո ձեռքին է, ասաց գավազան, եւ ասաց գետնին գցիր դա։ Եվ նա գետնին գցեց, ու այն օձ դարձավ։ Եվ Մովսեսը նրանից փախավ։ Եվ Տերը Մովսեսին ասաց. ձեռքդ մեկնիր ու բռնիր պոչից։ Եվ նա ձեռքը մեկնեց ու բռնեց նրան, եւ այն իր ձեռքի մեջ գավազան դարձավ։ Որ հավատան, թե քեզ երևացել է իրենց հայրերի Տեր Աստվածը, Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը եւ Հակոբի Աստվածը։ Եվ Տերը նորից նրան ասաց. հիմա ձեռքդ տար ծոցդ։ Եվ նա ձեռքը ծոցը տարավ եւ դուրս հանեց, եւ ահա ձեռքը ձյան պես սպիտակել էր բորոտությունից։ Եվ ասաց. նորից ձեռքդ ծոցդ տար։ Եվ նա նորից ձեռքը ծոցը տարավ եւ հանեց ծոցից, եւ ահա այն իր մարմնի նման էր դարձել։ Եվ եթե քեզ չհավատան եւ առաջին նշանի ձայնին չունկնդրեն, այն ժամանակ կհավատան հաջորդ նշանի ձայնին։ Իսկ եթե այս երկու նշաններին էլ չհավատան եւ քո ձայնին էլ ականջ չդնեն, գետի ջրից վերցրու եւ չոր գետնի վրա թափիր, եւ այն ջուրը, որ գետից է իր վերցրել, արյուն կդառնա։ Եվ Մովսեսն ասաց Տիրոջը. Օ Տեր իմ, ես ճարտարախոս չեմ, ոչ մինչև հիմա, ոչ էլ քո ծառայիդ խոսելուց հետո, այլ ես ծանրախոս ու ծանրալեզու եմ։ Եվ Տերը նրան ասաց. ով է մարդուն բերան տվել, կամ ով է համր կամ խուլ կամ աչք ունեցող կամ կույր դարձնողը, չէ որ ես, Տերս։ Եվ հիմա գնա եւ ես քո բերանի հետ կլինեմ, եւ քեզ կսովորեցնեմ, ինչ որ պիտի խոսես։ Եվ նա ասաց. Օ Տեր իմ, աղաչում եմ, ուղարկիր ում ձեռքով որ ուզում ես ուղարկել։ Եվ Տիրոջ բարկությունը բորբոքվեց Մովսեսի դեմ, եւ ասաց. միթե Ահարոն Ղևտացին քո եղբայրը չէ։ Գիտեմ, որ նա լավ է խոսում, նաև ահա նա դուրս է գալիս քեզ դիմավորելու, եւ քեզ տեսնելուն պես սրտի մեջ ուրախանալու է։ Եվ դու խոսիր նրա հետ, եւ խոսքեր դիր նրա բերանում։ Եվ ես քո բերանի ու նրա բերանի հետ կլինեմ, եւ կսովորեցնեմ ձեզ, թե ինչ պետք է անեք։ Եվ քո փոխարեն նա կխոսի, եւ նա քեզ համար որպես բերան կծառայի, ու դու նրա համար Աստծո փոխարեն կլինես։ Եվ այս գավազանը ձեռքդ վերցրու, որ դրանով նշանները ցույց տաս։ Եվ Մովսեսը գնաց ու վերադարձավ իր աներոջ Հոթորի մոտ եւ նրան ասաց. աղաչում եմ, թույլ տուր գնամ ու ետ դառնամ Եգիպտոսի եղբայրներիս մոտ եւ տեսնեմ, թե ողջ են դեռ։ Հոթորն ասաց Մովսեսին. գնա խաղաղությամբ։ Եվ Տերը Մադիամում ասաց Մովսեսին. գնա վերադարձիր Եգիպտոս, որովհետեւ մեռան բոլոր այն մարդիկ, որ ուզում էին քեզ սպանել։ Եվ Մովսեսն առավ իր կնոջն ու որդիներին եւ նրանց նստեցրեց էշի վրա եւ վերադարձավ Եգիպտոսի երկիրը։ Եվ Մովսեսն Աստծո գավազանը ձեռքն առավ։ Եվ Տերն ասաց Մովսեսին. երբ վերադառնաս Եգիպտոս, նայիր, որ Փարավոնի առջև կատարես բոլոր այն հրաշքները, որ ես քո ձեռքն եմ տվել, եւ ես կխստացնեմ նրա սիրտը, եւ նա ժողովրդին ազատ չի արձակի։ Եվ ասա Փարավոնին. Տերն այսպես է ասում. Իսրայելն իմ որդին, իմ անդրանիկն է։ Եվ ես քեզ ասում եմ, թույլ տուր, որ իմ որդին ինձ պաշտի, բայց եթե չկամենաս նրան թույլ տալ, ահա ես կսպանեմ քո որդուն, քո անդրանիկի։ Եվ ճանապարհին մի իջևանում այնպես եղավ, որ Տերը նրան հանդիպեց ու ուզեց նրան սպանել։ Բայց Սեփորան մի սուր քար վերցնելով թլպատեց իր որդու անթլպատությունն ու գցեց նրա ոտքերի առաջ եւ ասաց. հիրավի դու ինձ համար մի արյունոտ ամուսին ես։ Այսպես նա թույլ տվեց նրան գնալ։ Այն ժամանակ ասաց թլպատության պատճառով արյունոտ ամուսին ես դու։ Եվ Տերն ասաց Ահարոնին. գնա անապատը Մովսեսին դիմավորելու։ Եվ նա գնաց եւ նրան հանդիպեց Աստծո լեռան վրա եւ համբուրեց նրան։ Եվ Մովսեսը Ահարոնին պատմեց Տիրոջ բոլոր խոսքերը, ով ուղարկեց իրեն, եւ այն բոլոր նշանները, որ իրեն պատվիրեց։ Եվ Մովսեսն ու Ահարոնը գնացին եւ Իսրայելի որդիների բոլոր ծերերին հավաքեցին։ Եվ Ահարոնը Տիրոջ Մովսեսին ասած բոլոր խոսքերը պատմեց, եւ Մովսեսը նշաններ գործեց ժողովրդի առաջ։ Եվ ժողովուրդը հավատաց, եւ լսեցին, թե Տերն այցելել է Իսրայելի որդիներին, եւ տեսել է նրանց տառապանքները, եւ խոնարհեցին իրենց գլուխներն ու Տիրոջը պաշտեցին։